դատական երկրորդ նիստն է, այսքան Նարեկ Մալյանի նիստերի ներկա եք լինում, ինչ տպավորություն եք ստանում, թե դատախազից և թե դատավորի վերաբերմունքից, օրինակ իրավապաշտպանների հակադարձումներին։ Առհասարակ իրավապաշտպանները շատ բարդ կացության մեջ են հայտնվել, որովհետև ստիպված են իրավական գործիքներով աշխատել ոչ իրավական գործընթացում։ Դա վերին աստիճանի բարդ աշխատանքի, ես պատկերացնում եմ նրանց իրավիճակը։ Ինչ վերաբերում է ընդհանուր գործին, նրանք, ովքեր որ հետևում էին ուղիղ ձեր հեռարձակմանը, ակնհայտ կտեսնեմ, որ այո, հակասահմանադրականության խնդիր կա, որը որ մերժվեց, բայց եկեք վերանանք մասնավորապես այսօրվա դատաքննության մանրամասներից և դիտենք պրոցեսին ընդհանուր առմամբ։ Ինչ ենք տեսնում ենք ընդհանուր առմամբ։ Ես օրինակ տեսնում եմ երկու դիտանկյուն, մեկը ներքին քաղաքականն է, այսինքն խոսքի ազատության, քաղաքական անդիմախոսների դեմ, հետապնդումների կազմակերպման և արտաքին գործոն կա։ Չէ՞ որ մի մոռացեք, որ Նարեկ Մալյանը հայտնի է որպես այն անձը, ով քողազերծել է, բացահայտել է օտարեր կրա գործակալական ցանց և շատ հաջող է դա իրականացրել։ Մեզանում օտարեր կրա գործակալական ցանցերը շարունակում են գործունեությունը, դրանք ձևափոխվում են, փոխում են անուններ, փոխում են կազմ, բայց աշխատանքը շարունակվում է, որովհետև հանձնարարությունները դեռ կան և բազմաթիվ գրանտներ, որոնցով ողողվելու են տարբեր կառույցներ այդ պատվերը կատարելու համար, դեռևս կան։ Եվ այո, ոչ միայն ներքին քաղաքական պատճառներով, այլ նաև արտաքին գուցե պահանջների հետևանք է, որպեսզի Նարեկ Մալյանը լինի փակիտակ, որովհետև նա այն մարդն է, որը ոչ միայն խոսում է այն, ինչ մտածում է և ընդդիմախոսում է քաղաքական իշխանություններին, այլ նաև խանգարում է օտարերկրյա գործակալական ցանցերի գործունեությանը։ Եվ երրորդ կետ, որին ես շատ եմ ուզում մենք ուշադրություն դարձնենք, այո, մենք հաճախ ենք վերջերս լսում, որ սա իրավական գործընթաց չէ, որ սա հակաիրավական պրոցես է, որ օրենքները չեն գործում, դատարանները ազատ չեն և այլը։ Այս պարագայում ինչ պիտի անենք, ուսերը թափտանք ասենք, դե չի գործում ու գնանք տուն, ինչ է անում, գրագետ, խելամիտ, հանրությունը։ Ես չեմ խոսում անդիմության մասին, ես չեմ խոսում իշխանությունների մասին, հանրությունը ինչ է անում։ Արդյոք եթե որևէ օրենք չի գործում կամ որևէ կառույց ազատ չէ, մենք այդպես թողում ենք ու գնում ենք, մենք շարունակում ենք պահանջել, որ օրենքը գործի, մենք հանրությունը շարունակում է պահանջել, որ դատարանները լինեն ազատ և արդար։ Այսինքն չգործելը մեզ համար առիթ չի հանդիսանում դրա մասին լռել կամ դրա հետ հաշտվելու։ Նույնը վերաբերում է խոսքի ազատությանը, այն, որ խոսքի արտահայտման համար մարդուն կարող են դատել, չի նշանակում, որ մենք բոլորս ուսերով թափենք տալիս, ասում ենք դելավ, դելավ չի։ Խոսքի ազատությունը այն արժեքներից մեկն է, որի վրա հիմնված է ժողովրդավարական պետությունը։ Եվ հանրությունը, այո, տեսնելով, որ չի գործում, պիտի շարունակի պահանջել, ինչպես նաև պիտի շարունակի ուշադրության կենտրոնում պահել այն անձանց, որոնց ընկատմամբ իրականացում են հետապնդումները, որովհետև ևս մեկ նպատակն է իշխանությունների այս մարդկանց մոռացության մատնել, ոչ միայն վախեցնել, արտահայտվել, ոչ միայն զրկել հանրությանը խոսքի ազատությունից, այլ մոռացության մատնել, և սա նույնպես շատ կարևոր, և սրա համար պետք չի ընդդիմություն, հարազատներ։ Այս մարդկանց ուշադրության կենտրոնում պահել, դուք կարող եք և մասնակցելով դատավարություններին և գրառումներ կատարելով, սա նվազագույնն է, ինչ մենք կարող ենք անել նրա դիմաց, ինչ նրանք արել են և անում են մեզ համար։ Շնորհակալություն։